Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Սամվել Բաբայանը միշտ գործ ունի, բայց այսօր հրավիրել են խմբակցության այդ հանդիպման, խմբակցությունն է ներկայացրել, ուրիշ ոչ մի խնդիր չկա այդտեղ։ Մեզ հրավիրել են խմբակցությունով, եկել ենք հանդիպման։ Հայտարարության մեջ նշված էր, որ Բաբայանն է ներկայացել։ Երեք հայտարարվել է, որ գալու է դասը։ Դու կարող էր գալ, կարող էր չգալ, քանի որ խմբակցության հետ էլ մենք ենք ներկայացել։ Եվ ինչ ընդհանուր հայտարարի եկաք, որքանով են այն պահանջները համահունչ ձեր կուսակցության դիրքորոշումներին։ Դուք եք կարծում, որ իշխանապողության պահանջ պետք է լինի։ Այո։ Դուք եք կարծում, ասում եմ այո։ Սոցիալական տեսեք։ Նեք, ինչու է հյուրի նման պահում ձեզ Հայաստանում, ինչ է շակում, որ քաղաքական գործերին չեն խառնվում։ Ձեր արցախցիների հետ կապված հարցերը քաղաքական որոշումների արդյունքում են լուծում ստանում։ Ոչ թե չենք խառնվում, այլ այս պահին արցախցիների սոցիալական հարցերն են առաջնային։ Այդ հարցերում համահունչ մեր տեսակետները Միայն սոցիալական չէ։ Ու իրոք սոցիալական հարցերն են մենք համահունչ առաջնային։ ենք սոցիալական հարցերին, այսինքն խորհրդի հետ այն հարցերը, որոնք վերաբերվում են արցախցիների սոցիալական հարցերին, բնականաբար մենք դրական ենք արձագանքում։ Դա այլ Սորերին օրինակ Հայաստանի սահմանին հաճախ են կրակոցներ լինում եւ հաշվի առնելով որ բոլորս այստեղ ենք ապրում, անվտանգային հարցեր էլ կան, դուք միայն բայց ուզում եմ անամ այդ հարցը ինչու եք ինձ ուղղում։ որովհետեւ ասում եք որ միայն սոցիալական է պահանջը, բայց 12 կետերի մեջ նաեւ անվտանգային հարցեր կար, ռազմաքաղաքական գերիների վերադարձի հարց կար։ Վերադարձի հարցը հավասարական Այս պահին սոցիալական բոլոր հարցերի մենք կողմ ենք, մնացած հարցերն էլ չեն կարող որպես հայ Իսկ Սամվել Բաբայանը այս պահին լուծվող սոցիալական հարցերին մենք կողմ ենք։ Ինչպես Սամվել Բաբայանը պատրաստ է իր անձնական միջոցներից օգնի արցախցիների սոցիալական խնդիրները լուծելուն։ անձնական միջոցներ ասելով ինչի նկատի ունեք։ Օրինակ մեքենաներից մեկը վաճառի եւ օգնի։ Դե ձեզով ասեց որ պարոն Բաբայանը մեքենաներ ունի։ Բաում մեքենաներով է Վերջում մի հարցազրույցում պարզ պատասխան ասեց ընկերոջս կամ չունի ինքը սխալ հարց եք տալիս ինքը չունի մեքենաներ որ վաճառի ինքը իր երիտասարդ տարիները նվիրել է արցախյան գոյամարտին հաղթած հրամանատար հաղթանակած գեներալ այստեղ ասել ինքը մեքենաները վաճառի եւ դա արցախցիներին կյանքը, արածը, ջուրը, ազատագրածը եւ այսօր չկա անվտանգային հարցի պահանջ։ դա էլ հարց է Ուղիղ համատական սոցիալական հարցերից հարցրեցիք ասում եմ այո բայց հարցը տանում եք չգիտեմ ինչ ուղղությամբ մեքենա վաճառել իր հարստություն սոցիալական հարցեր քննարկեցիք, այդ 12 կետերի մեջ նաև արցախցիների հավաքական վերադարձ կա, որը հենց կարծես թե առաջին ինչ հարց քննարկել ենք թե չէ սոցիալական բոլոր հարցերում մենք կողմ ենք միայն հաստատեն սոցիալական հարցերում է կողմ եղել։ գերիների ազատացման։ Այդ վերադարձի դա այլ հարց է 12 կետերի մեջ է։ Ո՞ր կետերի։ Գերիների ազատ արձակման հարցում բոլորն են կողմ ով կարող որ հայը կարող է կողմ չլինի Հավաքական վերադարձ ճանապարհը նկատի ունի։ դա հետագա ժամանակի ընթացքում այդ բոլոր հարցերը պետք է լուծվեն այո Իշխանություններն ասում են, որ արցախցիների հետ վերադարձի հարցը մեր բանակցությունների օրակարգում չկա եւ չի լինելու համաձայն եք մենք իշխանություն չենք ես իրանց ասածը ինչ ասեմ կամ չասեմ արցախցիներին ներկայացնող քաղաքական ուժ եք։ որը իշխանապողության պահանջ չունի։ այս պահին այսօրվա այո այսօր դա հետագայի հարց է այսօրվա մեր խոսակցությունը այդ ուղղությունը չի եղել մենք սոցիալական հարցեր խոսացել ենք եկել ենք համաձայնության կամ այդտեղ համաձայնության չգալու խնդիր չկա մասնակցել ենք հանրահավաքին համաձայնության եթե իշխանությունն ասում է 40+10,000 այլևս հետքա չենք անել ուզում եմ հասկանամ այս վրանում ինչ եք քննարկել եւ ինչն է ձեզ 40+10-ը պետք է շարունակվի այնքան մինչև արցախցիներին ապահովեն տնով եք պահանջում այդ շարունակությունը
Ումից եք ակնկալում կամ լավ։ Ոչ չի որ Հայաստանի իշխանություններից։ Խորհրդի անդամներից մեկը նշել էր ներողություն, խորհրդի անդամներից մեկը այսօր առավոտյան մեծ զրույցում նշել էր, որ հարցը այստեղ միայն սոցիալական չի եւ այն մարդիկ, ովքեր պնդում են, որ արցախցիները այստեղ հավաքվել են սոցիալական հարցերը, բացառապես սոցիալական հարցերը լուծելու, փորձում են պարակտություն եւ ատելություն սերմանել արցախցիների նկատմամբ։ Հարցը կա Հակոբյանն էր ասում, որ այստեղ ստամոքսի կռիվ չի, հայրենիքի կռիվ է։ Բազմաթիվ ուղղություններ քննարկում է, ես իրանց տեղը չեմ պատասխանի։ Լավ, իշխանության հետ քննարկում, խոսակցություն, շփում կա, եթե դուք իշխանությունից եք պահանջում, որ 40+10 պետք է շարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ արցախցիները դրա կարիք ունեն։ Ով եթե իրենք են հասցեատերը, այս շփումները վրանային մակարդակում ինչ են տալու։ Ժամանակը ցույց կտա։